Ոգեղեն ուժեր, փետրվարի 17 Ոգեղեն ուժերը չեն նշանակում դեռևս հոգևոր ուժեր։ Մի փորձիր նյութական միջոցներով հոգևորին հասնել։ Եթե հնարավոր լիներ տեսնել, ապա կերևար, որ այդպես հոգու գեղեցիկ թևերը հավասարեցնում ես երկրի ցեխին։ Առանձնացումի այս ժամերը ընդունիր իբրև ինձ հետ հաղորդակցություն ունենալու թանկագին ժամանակ։ Պարտադիր չէ, որ այն օգտագործես հարցեր տալու և պատասխաններ ստանալու համար։ Հանդիպիր ինձ հետ հաղորդության մեջ։ Այդ է հոգու սնունդը, որ ես եմ հայթայթում։ Մի ակնկալիր, որ եկեղեցին կատարյալ լինի։ Աստծո տաճարի մեջ գտիր հնարավորությունը ինձ մոտենալու։ Այս է կարևորը։ Մնացյալը երևութական է, կարևորություն մի տուր։ Գեղևը դատապարտված է ու պետք է դեն նետվի։ Ճշմարտությունը փնտրիր։ Գտիր ինձ, կյանքի ճշմարիտ հացը։ Ծորենահատիկը ճիշտ պատկերն է իմ եկեղեցու և իմ անձի։ Կարևորը իրական կյանքն է։ Տեսաների եկեղեցին կեղևն է, բայց կեղևը անհրաժեշտ է, որ ներկայացնի իր մեջ կյանք ունեցող ծորենահատիկը, որ մարդն է։